Ուրեմն երկար դադարից հետո եկել ենք, ինչ ասենք, գնում ենք հանգստանալու, բարև մենք բոլորիդ ու սկսում ենք մեր վլոգը։ Ուր ենք եթում։ Մոնակո։ Okay, Մոնակո։ Հենց որ մնացեք մեր հետ։ Մի քանի 100 կիլոմետր քշելուց հետո եկել ենք մի հատիկ պտիտ բոզանենք, հաց ենք ուտում։ Ճիշտ է։ Ինչ ունենք, ունենք սենդվիչներ, ունենք խաչապուրի, բանան, խաշած ձու, բաբշում սենց խառը բաներ։ Ու գնանք էլի ճամփա։ Գոհեք ձեր ճամփից։ Հա։ Դե լավ, ատուտ։ Ուրեմն ճանապարհի կեսն եկանք, հիմա մի գիշեր պետք է մնանք ստեղ, քնենք, հասել ենք Կլերմոն-Ֆերոն ու վաղը նոր շարունակենք որեթանք Ֆրեժյուս։ Ստեղ ունենք փոքր մի հատ ցնց կուխնյա, շատ մաքուր, այն կոմը սենյակն է։ Ստեղ ունենք խալադենիկ, ստեղ ունենք կոշիկներ, բոլորն բաղնիկ, ամեն ինչ։ Շատ մաքուր է։ Այս այսիմ չտիկները չգիտենք։ Մեկը մոռացել է այդ չտիկները ստեղ։ Օ՜։ Հավեսա։ Շատ մաքուր է ամեն ինչ։ Դե պարկ եկա։ Իսկ ասի, Յուրիկ ջան։ Նա ստեղ էլ մի զապաստ տեղաշորները։ Ամեն ինչ շատ մաքուր է։ Գոհեք։ Լավ տեղեմ ջոգել։ Լավ, բայ։ Ինչ ես մանգալի։ Արի ստելը։ Արի հլը։ Արի բանը մասում։ Պրտի դե։ Ուր ես եթում։ Գերմին։ Ընդդիկայից չի չի։ Հա։ Քո դիտան։ Գե, աչքի գերա։ Քո դիտան։ Գնա քնի որ վաղը շարունակ մեկ ճամփեն։ Չէ։ Բայց yes. Stayin'. Ալի օղը։ Պակա պուտի։ Գնացինք միկրոգլավ լողացան հերան, ավելի ճիշտ դու լողացար հելար, չէ՞։ Բենին հանեցին ֆուկարեցին բասեինից, որովհետև շորտիկով էր։ Պապային է։ Հիմա մեն մտ հազա կպած կոպանիկ էլի առնենք։ Պապային է։ Պապային էլ հանին դուր շպրտեցին։ Հիմա գնանք փոխվենք։ Ուրեմն գնանք պլաժ։ Ոնց տեսակ մենք արդեն տեղ ենք հասել Ֆրեժյուս մենք։
Ne kavurma. Ճպտա թեք։ Լավ չէ՞ ճպտում մի տեսակ։ Ձերս արա։ Ճպտա թեք բրծար։ Դե դիո արա։ Այ լավ, նկարել եմ։ Պապայ նկարի։ Ուրջա դա։ Ոտը դիքա չի, դա ճպտա թեք։ Այ ճպտա մեկ չի ծերեվում։ Համենը սպլոգը մեկը կամար չն նայեմ, սանի գայ համար են նայեմ։ Մեջ մի ուրել։ Հատ պաչին կարաս անաս։ Ինչ իմացար։ Իմացար գնում է ուրիշ տեղ, էտա նարից կշում է ինչ ապստեղ։ Պաստոյն էտ կաներ շատ չէ էտ միչքան, որ մտածեցինք, բայց դե էլի ոչ ինչ։ Ոնց որ բանը, մենակ մենք լինենք ստեղ։ Չէ, մենակ մենք ենք։ Մեր համար ցից փռում ենք։ Բայելում ենք։ Հետո։ Ուր ես դե։ Հոպ։ Կարոսար գիտես իշկան հերույ էին ձերնա։ Հա բայց այսօր չէ, ոտով չէ, դես առախայլ էսօր չէ։ Հանց տենամ, վաո, ես սիրին գուալայա, ժպիտ, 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 լավ ես, չխխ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 
բացում ես, չես խմում ու թողում ես։ Ողջ չեմ, բայց նույն հետո։ Okay, լավ, go. Ոնց տենում եք հիմա եկել ենք Սան Ռաֆայել, ենք եկել Սան Ռաֆայել ման գանք, բատոյի տոմսեր առանք, որ ամսի 25 գնանք մեր համար սրանք, մի ժամ գնալու ենք Սան Թրոպե, հետո վաղ ուր ենք եցում, եցում ենք մեծ կարուսելն էլ, վաղ ուր ենք գնում, վաղ ուր ենք գնում, վաղ գնում ենք լավ տեղ, մնալու ենք, հետո գնալու ենք Իտալիայի ինչ-որ փոքր քաղաք, Մոնակո էլ, մի օր մնանք, հետ գանք էլի մեր տեղը. Գոհեք, իս դուք գոհեք, լավ։
alle auf Bad Rastek? Auch welcher du so? Auch in Hamburg, jetzt wollen wir es wieder hält? Yes. Hätte mein Sohn will das auf? Yes. Bene, okay. Ich meine, der Lenk, sagen wir mal, hier mit Heilchen aus dem Strand. Acke, Karusselle. Ich gehe mal in den Mauer für den Mauer, mein Gott. Ich mache den Mauer, mein Gott. Papa, ich habe gerade einen Kling, den ich habe. Ja, ich mache den. Weil ich denke, es ist noch gar nicht, ne? Ich habe einen Kling, den ich habe. Oh, no. Was ist denn da? Was ist denn Blocker? Warte. Ah oui, c'est vrai, on va le faire, il est dans la rue. Tu dis moi que tu n'as. Ouais. Ouais, c'est ce qu'il y a quand on va voir. Moi, je t'aime bien, moi. Mika, ça va? Tu as encore rien oublié? Non, non, non. Mika. Elle dit qu'elle a fait beaucoup de travail. Je suis curieux. Non, voilà. Mais tu as la guide. Elle a tiens, voilà, ça, ça. Mais pour nous, il y a savoir si c'est qui tu es, gars, c'est formé avec ça, c'est schlacht. Ich kann Bartchen garten. Nein, nein. Ja, wie Lande. Nein, ich kann nicht Bartchen. Nein, warte, du. Papa? Tschüss, du ich kann Bartchen. Oh, Mama. Nein, ich kann nicht. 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 Nein, սկսեմ լացել բարձր ձենով, ինչ են կանելու։ Սպասում են, ինչ եվ իշտ ենք։ Հա, սյո, ինձ ինչ կասեք, որ հանգստանան։ Կասեք սպասի արա։ Կյաչի, ինչ ենք։ Ենք, մեջ նավը նա երկու։ Ես ենք տանում ենք։ Նավերի։ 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 Frau denkst du wohl? Hätte er die Mijam da wenn kann er hätte gar nur wenn getan. Jetzt muss er blöd. Ah, ich meine schon mein Konzert. Nein, natürlich. Weil das nur die Matilda dann. Habs es kocht gerne bei Chat kann da schön. Mir kommt gerade bald uns der. Wann nimm mir Motina wie gestern war. Tschüss. Ist doch gerade schon da ab die Motik gesagt, dass er mal Paga von Mars ist. Ich schon mal der Plan. Inche. Ich glaube sie. No, ich komm die Frank. Nein, mein Plan. Ich bin keine davon. Ich tue mir einfach Krug. Ich tue ihn im Kopf wieder. Ich tue nicht. Ich tue nicht. Jef, alles kann er. Und schon eine Kasse, wenn man hätte wollen. Like, abonniert das Video. Ich koche keinen Tamsa, weil ich das Video nicht gesehen habe. Yes. Hallo? Hadi. Aber ich habe Beine. Dann wird immer, er ist zu meinem Video, er ist scharf gewesen. Aber ich aktiv, aber ich schaut. Zunächst, weil man schaut, schaut Aktivitäten in den Gang, schaut, schaut der Ring, schaut, schaut. Habe es bei den Gang, bei Chat, ich schenke nicht gar nicht. Du kannst nicht sagen, dass du nicht gar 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 nicht Լավ, պաչիկ մուչի կարեք մեր հետևորդներին, մնացած մասը կտենանք... Չեմ ասում հաջորդ օրը, չէ, մնացած մասերը կտենանք, ապա հաջորդ օրը, այս օրը պրոստը այս կադրից հետո, ինչ մեր հետ կնկարեմ, եթե հավաշման լինի, առակ չի, օքե, բիզու Uren Kassel. Buongiorno.
Հասել ենք ուր, այսինքն։ Որ երկրում ես։ Հանք ու գուշակ են։ Հիչ են գուշակ միրանք։ Թո կոմենտներին գրեն։ Ակե։ Հայց ուշտուր կողքեր ես ենց։ Հիմա գուշակ եք, որ մասել ենք։ Ես իտալական քրուասան չեք կերել։ Ես չեմ սիրում օրինակ։ Ֆլորի համջի գալի։ Դա արի։ Ես չեմ սիրում կոնկրետ մետր համագալի։ Դե կարո՞ղ ես։ Ինչի համով չի։ Ուտրի ընկովաբան։ Երկորվա չի, ուղղակի իրանց բանի համանա մեջը։ Եկո ֆլոր դորանժա մեջը։ Հիմա Մի կադու ինչ ես ասում։ Համով։ Հարմա, պրոստը իրանց այդ արոմատը։ Ես չեմ սիրում Իտալիայի բաները խմորով։ Ով սիրում է ինքը գուտի, չէ՞։ Հա՞։ Բայց ես կրեմովը համով էր բաց չէ, ես կրեմովը չէի կերել։ Դու։ Համով էր։ Ավելի քան ստե նորմալը։ Ես տարբեր կերելի, բայց այդ մեկը չկար։ Այլ էսքում լավ գնացինք։ Միկա, համով ուտելիքը ինչ ես ուտում։ Չգիտես ինչ ես ուտում։ Լավ հաց ես ուտում։
Այսօր մեր որ երրորդ օրն է։ 4-րդ։ 4-րդ օրն է մեր։ Չեմ հիշում որն է, կամ 4-րդ կամ 5-ն է, ուր ենք եկել։ Ու հիմա ինչ ենք ուզում անենք։ Պիկնիկ ենք ստերում։ Ինչ ենք ստերում։ Բան ստերում։ Բուշ չի, պոեզա այդ ամբուլներ։ Պոեզա։ Ուստում ենք պոեզ ֆրանկ։ Մեր մինի պոեզիկը կայնեց, հիմա 10 շոպե բան ունենք, պոզ ունենք, մենք չանք մի հատ կրուկ տանք նկարենք ձեր համար համել։ Ձեր համար էլ։ Իսկ մեր գրուպակիցները իրենց համար սենց նստել են պոեզի մեջ։ Ոգնել գրուպան հանդել։ Ոպշում սպասում են մեզ։ Սպրտում այն։ Ես քուկիներս պիտի անեմ։ Ո՞վ է քեզ թողել պիտի անես։ Միտումնա սիրուպը։ Դապելու ես ա։ Բայց դի իմներ ոչինչ։ Ես ինչ հաշիվա։ Բիսետկեն նստած ենք։ Որ բիսետկեն եք նստած։ Կոմպինգի բիսետկեն։ Օքեյ։ Ֆրացել ենք, եկել ենք, հիմա էլի վխեժուս մեր կոմպինգում ենք։ Ճիշտ է, ձեզ ցույց չենք տվել, բայց համել ալարմ ենք ցույց տանք մանրամասն։ Այո, ճիշտ է, երկար կլինի ճանապարհը, դուք եք օգնել մեզ։ Այո։ Բաղը ուր ենք եթում։ Բաղը գնում ենք ուրին դեպի։ Բաղը գնում ենք նավ նստենք ու եթենք Սանտ-Պուպե։ Ոնդերից ձեր համար լիքը սիրուն կադրեր կանենք։ Ճիշտ է։ Օքեյ։ Դե պաչիկ մուչիկ եղյան։
բարի գիշեր, չգիտեմ թե չէ։ Դե լավ, դեմա։ Բարի լույս կամ բարի գիշեր, չգիտեմ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Այսօր բարի գիշեր։ Ամեն տեղ Հայաստանի դրոշը։ Պատրաստ եք։ Հեսա գնում ենք արդեն։ Մեն ուր ես վազում, ուր ենք էթում, ուր ենք էթում, հերողսիտ մեջ է յանի մտնում, հալով, էթում ենք սեզրիկ գողոլ է, էսի դու ես, այս տոշտի դու ես, իշկական փողը բորնելա, ամուր թողումա, էմ այն թողես փողը մեկալ հետի, լայք նաս, այս հասանք ու էրտս, էրտս կսվեց, հիմա ինչ դեգուտ է, իրա ուզածը չկար։ Thank you.
Որտե՞ղ կային ես կնկարեմ։ Հել կային։ Կարո՞ղ ես նես կային ես, որ ջուրը չընկնես։ Լավ ես քեզ կապե հասնում ես։ Եթե այն կողմից էլ կարա ինքդ այն, է։ Դանդեղ։ Ահ կարա, կարա։ Այդ պիկա։ Կարո՞ղ պիցայ քեզ կտեմ։ Կարա, կարա, քեզ քանի չուտի։ Քեզը կարամ ուտեմ պիցայ։ Քեզը։ Քանի կտոր ունես, քուց կտոր ունես։ 4-ը ինձ, 4-ը քեզ։ Բա դու իմ ուղերից ես ուզում ուտես։ Լավ։ Ինչ լավ։ Այ քդի։ Նայ, ես գրիտ եմ գնում։ Ուզում տամ։ Ամբա։ Ամբենի։ Ամբեն։ Յա սպաս։ Ահա, օբ մեկ այդպես հանգստով, օբ մեկ այդ դիջե։ Ես բացել եմ ուտը քթի մեռնում ես։ Ապրես նորա ոչ, անո։ Ես դուք անում մայկա լվացրեցին, որ մի կան հակնի, ճիշտ է։ Զատո հովես դու հիմա։ Non, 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 mi capì. La touché. Si se la si. Կերաշ։ Հա դուք հիվանդ չեք, քի կերակ ձեզ։ Զորված։ Հլա, այդ դիպաց էս կատակի ամտել չէր։ Համավա։ Հալե, դինացինք։ Որտե՞ղ։ Չկծածը ես կոֆե եմ ուզում։ Դե համար բուբլիկի ապզսում։ Այսօր եկել ենք Կան, ոնց տեսակ արդեն հասել ենք ու ընկել ենք ֆրֆրալով, հիմա գնում ենք Կարմիր քաղաքի մոտ։ Միկա, հասանք ու՞ր։ Տապիրուժ։ Հասանք։ Այն էլ մեր հոգնած հայտնի պայթած տապիրուժը։ Ես դիմա բոլորը չես դնա։ Սենց մի հատ փոքր տեղ։ Հիմա դու քես լիմոնն ուտում, եթե շոկոլադն ուզիր։ Երկու օրնա։ Լավ, լավ, լավ։ Հա, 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 կուտես, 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 կուտես։ Այդ։ Եա, դեմ ի՞նչ ուզ եք կոֆե։ Կոֆե ես ուզում։ Հա։ Էսպրեսո թե թունդ, ավելի։ Ալունջի։ Դե։ Հա, ջորմիկա։ Դե։ Սպասի։ Ահա, լավ ես, լավ ես, ընտիր, ընտիր, ահա, վсё։ Անտիրս գնացինք։
Մեծ աղբեր է, գիտես? Ես քեզ ուղակի չէի ուզում ասել դրա մասին, ես քան շուտ։ Մամ, գիտես ես։ Ինչ ասես, պապան։ Պապան, դու փոքր։ Բայց թռավ մեր վրից, այսքան էր որ հետներս ման եկավ։ Հա? Թռակ մեր վրից։ Բազի դե։ Մնացեք, հեսա գնանք քրեժ։ Մերանք քրեժս մանգալով էլի։ Էս 10 օրը ինչ եկել ենք քրեժս ենք եկել։ Լուրջույս ասում։ Հա, բա քրեժսը նկարել ենք արդեն։ Գնացինք ավտոյետևից։ Այ այսօր հիմա մաքրեցին մեր կոմպինգը, հանձնում ենք բանալիները ու գնում ենք ուրիշ քաղաք։ Ու մեզ մնաց 2 օր։ Մի գիշեր այդ քաղաքում կմնանք, մի գիշեր Կյարկասոնում կմնանք ու կեթանք տուն, որ ամսի մեկի ծերեղի կդասի են։ Միկա, Միկա, ուր ենք եթում։ Ուր ենք եկել։ Փոքրի։ Որտեղ։ Նորից։ Նորից։ Բայցոնո։ Բոնժորնո, չեստի ֆրանսիայում ենք։ Տեղից գնում ենք արդեն։ Այդ դուքն աշատ։ Մամ, ուի։ Էսի ինա ես ունեի։ Բանանաս պլիտ կոննա։ Մենա ես։ Բավին տակնա բանաններ։ Ասում եմ ես նայ գտերն եք։ Անճակակի։ Դու ինչ գնես ու չա։ Համովա։ Իսկ քանի դիմորոժնի ոնց ավո։ Համովա։ Քես չեմ նկարում արխային կետում։ Չի գալի։ Էս կարմիր ամով ամարում։ Էլ իշտ համով։ Չաք։ Հումա։ Բանդի ամով։ Այ։ Մա, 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 մա։ Համովա։ Կարը շապկարի։ Ինչի համարա։ Petit Loranas. Petit Loranas, bonjour. Allez, Degna. Demi Paris. Hajor. Gda Loratsi. Ես թե չեմ որին վրանս։ Ես դե։ Չտուալո յասմա։ Արի տնամ ոնց ես լողանում։ Արի տնամ։ Տոքա չէ ջուրը։ Հա։ Ապսես կուպալնիկ չունեմ ես։ Նա վրես չան ես շորով եմ կուպալնիկ չունեմ։ Սկի մի հատ է։ Ալե Միկ, չեմ կարա խորը գամ։ Նայ, շորով եմ։ Ալե վիան։ Դե գնում եմ ուրեմն, գնա լողանալով պապայի բենի մոտ։ Գնում եմ ես։ Դե ուրեմն արս տե լողացի։ Thank you.
Երբ այտենց է լինում, երբ առանց կուպալնիկ մտնում են ջուրը։ Միկա, բայց պետք էր, որ ին վիդեոյի մեջ իմանային, որ դու զբսի պիանես։ Սերյութո։ Գնա ծառի մոտ մի հատ։ Ինչ-որ մի ծառի մոտ։ Ծիկարայրո Ծիկ ասում եմ Ծիկ Ծիկ աշկո Ինչ կա լավ եք իրար հետ Ինչ կա լավ եք իրար հետ Սուշի գտերու Ինչ սուշի Սուշին անուլի են կարել Ահ դոստերը հավատակից են։ Ստանկի չվերեցի։ Ճամփեսախ պլաժը, հա։ Ա պլաժը դի։ Լավ, լավ, շուշի գտելու։ Միկա հաջո։ Մարտեմ։ Հալեմ։ Մամուլ դեպոմ։ Սիրունա, շատ սիրունա։ Հիմա դու ուտես։ Դե բարի ախոժակ։ Ես եմ դեպքնա, երբ որ ինձի հարցնեն Աննա ջան կոտաժյովից հետո ինչ ես բերել, ինչ տեսար, տեսել եմ ամեն ինչ, մեկ էլ բոլոր ռեստորանների զուգարանները, որտեղ կապ չունի, թե դու ժամը քանցն ես գնում, ուր ես գնում, ուտում ես, խմում ես, ինչ ուզում ես արա, մի կամ պարտադիր, այդտեղի զուգարանից օգտվում ա։ Մերսի։ Ինչ մերսի։ Ինչ մերսի։ Զուգարանների։ Որ թե զուգարան եմ բերում։ Ոչ մեզ երեխեք կոտդազյորի բոլոր զուգարանները տեսելա, անցելա, օգտագործել անձամբ։ Հոթելի մոտ Էլիգան ռեստորան ըտեինն է դու մտնում։ Ոլա։ Ոբշմ հաց ես ուտում, գալիս ես հետո ուղիղ զուգարան։ Ինչի համար։ Ու հաց ժամ ես ուտում են գալիս է։ Այս է իմ կյանքը։ Էլի եկանք հոթել։ Այո։ Այո։ Կդանք հոթելներում ոնց որ։ Ինչ ես մանգալի։ Կապ կոստյումը։ Ոայ քան կոստյում։ Բայց դու ասացի կապտան ամերիկանի։ Իսո։ Իսո։ Եկ դու ինչ ես։ Էդի դու ինչ ես։ Ես տրելինն այս իզի եմ այդ։ Ամոթա։ Ես էլ եկալ բեն։ Ֆրանսեսը։ Միկա։ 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 Դու դեգիզմո էիր ուզում։ Դեգիզմո։ Գնա դեգիզմոտ մանարի։ Դու էլ է տրել է դիր ձերիտ։ Եկա մարդ ես արա։ Մանարի։ Կապտեն ամերիկա։ Այլ է տխուվ է։ Թկին կթավ։ Բայց այնչ չունե իր արա դու մի անգամ։ Թխազոն պլուս։ Բայս չի։ Բեն Հելմա ցույց տուր էլի Մա ցույց տուր 6 տարեկան ու պլյուսի չագուչավ եկալ են գելա մեյտան Ինչ ես անել դրանով Խաղալու եմ տալու եմ մի քայլ գնաց Նայ մտա նայ ատի մտա գետ Նայ Հելմա ցի Ինչ ես անել Հարգելի խայտարակ Քոլեջ գնացող երեխա, ով խաղումա 6 տարեկանի չագուչով։ Կապտեն Ամերիկայի մտի մտքով։ Փախակ հոթելը։ Թրիլոյս։ Այսօր մեր վերջի օրն է։ Առավոտը ժամը 5-ից ընկել ենք ճամփա, մեզ մնացել արդեն 3 ժամ, մեկ կենք պատլից քավորենք կոֆե, կուխասոն, ճիշտ է։ Հետո վլոգը պատմում ենք։ Այսքանով վերջացնում ենք։
որ ձանձրալի չլինի, ինչ ունեք ասելու ձեզ նայողներին, էլ ինչ, մի քիչ կախել բոտը, լավ հաջողություն, հուսանք որ նայեք, ձեզ դուր կգա մեր երկար ու բարակ վլոգը, հա? Okay, դե պաչիկ մաչիկ, bye.